Սահմանադրական դատարանի նախկին անդամները իհարկե իրավունք ունեին դիմել միետ, ինչը եւ արել են, իրացրել են իրենց իրավունքը, բայց այ միետը միջանկյալ որոշում պետք է կայացնի թե ոչ, ինչպես ձեր պնդման, ձեր հարցի մեջ պնդում են արվում, տեղյակ չեմ, վստահ չեմ ամեն դեպքում։ Պարոն Միրզյան, նաև նախագահը, հանրապետության նախագահը ասաց, որ ինքը մի քանի անգամ սահմանադրական դատարանի անդամներ է առաջադրել, սակայն ազգային ժողովը չի ընդունել, առաջարկեց, որ լինի այնպես, որ 3 անդամ օրինակ նշանակի նախագահը, 3 անդամ ազգային ժողովը, 3 անդամ կառավարությունը եւ ասում են սրանով հավասարակշռությունը կպահվի։ Ինչպես եք վերաբերում Հանրապետության նախագահը 2 անգամ, եթե չեմ սխալվում, տեխնացու է առաջադրել, որը ազգային ժողովի կողմից չի ընտրվել եւ 1 անգամ տեխնացու է առաջադրել, որը ազգային ժողովի կողմից ընտրվել է։ Գործող սահմանադրական կարգավորումներով դատարանակազմ մարմինները, այդ թվում եւ նախագահը, առաջարկում է տեխնացություններ։ Ընտրությունը թողնված է ազգային ժողովին։ Այսինքն վարվել ենք այնպես, ինչպես նախատեսում է սահմանադրությունը, ցանկացած դատարանակազմ մարմնի առաջարկություն մենք այստեղ դիտարկում ենք, այնուհետև քվեարկությամբ համաձայնվում ենք կամ ոչ, հա։ Հիմա ինչ որ առաջարկում է հանրապետության նախագահը, ենթադրում է նորից սահմանադրության փոփոխություններ։ Գիտեք, որ կա եւ գործում է սահմանադրության փոփոխություններին մշակող, քննարկող, հա, հնարավոր փոփոխություններ, առաջարկները քննարկող հանձնաժողով եւ կարծում եմ, որ հանրապետության նախագահը թերևս պաշտոնապես կամ բանավոր դիմի հանձնաժողովին, ազգային ժողովից եւս մարդիկ կան այդ հանձնաժողովի աշխատանքներում ներգրավված, քննարկում են որքանով տեղեկացված են ամենատարբեր առաջարկներ։ Ինչպիսին կլինի վերջնարդյունքում հանձնաժողովի առաջարկը, Աստված գիտի։ Օրինակ դա փոխզսպումների մեխանիզմի առումով ինչպես եք վերաբերում նրա առաջարկին, որ ուրիշ նշանակում։ Ես կարծում եմ գործող մեխանիզմը բավականին հաջող է։ Պարոն Միրզյան, դուք նաև երաժշտություն եք ներկայացրել սահմանադրական դատարան, որ 3 Ռոբերտ Քոչյանի գործով նիստ գործի քննություն տեղի չունենար։ Իմ քայլը բազմիցս նշել է, որ սահմանադրական դատարանում ճգնաժամ կա եւ այդ ճգնաժամի հաղթահարման համար դուք այդ փոփոխությունները կատարեցիք։ Հիմա ըստ էության սահմանադրական դատարանում նիստ չի կայանում, աշխատակարգային նիստը նույնպես չեն կայանում։ Հիմա ինչ է սա, եթե ոչ ճգնաժամ։ Ինչպես եք դուք պատկերացնում հարցի լուծումը, որովհետեւ ի վերջո Անկեղծ ասած, դուք տասնյակ բաներ խառնեցիք իրար ձեր ձևակերպումներում, փորձեմ հերթով պարզաբանել։ Նախ ես որպես քաղաքական գործիչ, որպես իմ քայլի ներկայացուցիչ եւ անդամ բազմիցս ասել եմ, որ այո, կա սահմանադրական ճգնաժամ, հա։ Երկրորդ, միջնորդությունը, որ ասում եք դուք ներկայացել եք, ես որևէ միջնորդություն սահմանադրական մի վարքան ես ավարտեմ։ Ազգային ժողովը ունի աշխատակազմ, որը գիտեք ապա քաղաքական մարմին է եւ իրականացնում է իր պրոֆեսիոնալ գործունեությունը։ Ազգային ժողովը սահմանադրական դատարանում պատասխանող կողմ է եւ մի շարք հարցերով ներգրավված է։ Եվ ազգային ժողովը ունի ներկայացուցիչ սահմանադրական դատարանում։ Ահա ազգային ժողովի ներկայացուցիչը գործի նյութերին ծանոթանալու, այն է Վենետիկի եւ միետ խորհրդատվական կարծիքներին այս գործի առնչությամբ ծանոթանալու իրավունք ունի։ Որքանով տեղեկացված եմ նույնիսկ այդ միջնորդությունից հետո առ այսօր այս պայդրությամբ առնվազն այդ նյութերը, այդ խորհրդատվական կարծիքները հայերեն լեզվով ազգային ժողովին տրամադրված չեն։ Կներեք, բայց պաշտոնական լեզուն, պետական լեզուն եւ պաշտոնական գրագրության լեզուն Հայաստանի Հանրապետությունում հայերենն է եւ դժվար թե առաջիկայում դա կամ երբևէ դա փոխվի, այնպես որ պարտավոր են տրամադրել հայերեն նյութերը, որից հետո ազգային ժողովի ներկայացուցիչը ամբողջական պատկերացում կկազմի այդ կարծիքների եւ գործի վերաբերյալ։ Իսկ որ դատարանում գործողություն տեղի քվորում չի լինում, այսինքն սա Դուք խոսում եք սահմանադրական մարմնի շատ կարևոր ինստիտուտի մասին, ես զերծ կմնամ մեկնաբանել իրենց ներքին աշխատանքային հարաբերությունները, իրավիճակը, թերևս ձեր հարցը ուղղեք նախկին կամ ներկա սահմանադրական դատարանի անդամներին։ Սահմանադրական դատարանի մասին օրենքը եւ փաթեթը, հա,
նախագահը չի ստորագրել, բայց հայտնի չէ դիմելու է սահմանադրական դատան, թե ոչ։ Դրա համար 21 օրյա ժամկետ ունի, այնուհետև, այսպես ասեմ, գնդակը ձեր դաշտում է, հնգօրյա ժամկետ։ Եթե նա չի դիմում, դուք հնգօրյա ժամկետում ստորագրելու եք։ Մեծ հաճույքով։ Այդ ժամկետին եւ ունեք արդյոք պայմանավորվածություն, որ չի ուղարկի սահմանադրական դատան նախագահը։ Ես հանրապետության նախագահի հետ այս թեմայով չեմ խոսել։ Կստորագրեմ մեծ հաճույքով, երբ որ ժամկետը, երբ որ իմ համար օրենսդրորեն իրավական առումով ազգային ժողովի նախագահի համար կբացվի ստորագրելու հնարավորության ժամկետը։ 21 օր հետո բացվում է։ Ինչի դուք չգիտեք, որ բացվում է։ Սահմանադրական Որևէ այլ մեկնաբան եթե չի դիմում կամ է, եթե չի ստորագրում, չի դիմում, այդ դեպքում Ես հետևել եմ քննարկումներին, հնչել են երկու տարբեր կարծիքներ։ Մի մասը պնդել է, որ այն պահից սկսած, երբ հանրապետության նախագահը նամակով ինձ գրությամբ տեղեկացրել է, որ ինքը չի ստորագրելու, այդ պահից սկսած ես կարող եմ ստորագրել, եւ մյուս մասը կարծում եմ իմ սուբյեկտիվ դիտարկմամբ գերակշիռ մեծամասնություն իրավաբանների, ընդ որում քաղաքական ամենատարբեր ճամբարներից, այսպես ասած, կարծում են, որ անկախ այդ գրությունից դուք կարող եք հավաստիանալ սրանում, հետևելով թերթելով հրապարակումներ այս օրերի, ահա այս գերակշիռ մասը կարծում եմ, որ անկախ նախագահի գրությունից, նախագահը ունի իրեն տրված 21 օրը, նախագահը կարող է փոշմանել, նախագահը կարող է վիճարկել սահմանադրական եւ այլն, եւ ահա անկախ այս գրությունից այս 21 օրյա ժամկետը պետք է լրանա, որից հետո նոր չստորագրելու դեպքում եւ ՍԴ չդիմելու դեպքում ազգային ժողովի նախագահի համար առաջանում է իրավական հնարավորություն ստորագրել կամ չստորագրել այդ օրենքի նախագիծը։ Հանրություն չէիք, հանրապետականներին օր-օրև չէիք տալիս ծառայողական մեքենաների հետ կապված եւ Նիկոլ Փաշինյանը հիացած էր Դանիայի խորհրդարանի պաշտոնյա Ռիկե Տուբորկով, որն ասել էր, որ իրենց խորհրդարանում միայն խոսնակում ունի ծառայողական մեքենա։ Բա ինչու հիմա դարձակ իշխանություն եւ չեք հետեւում Դանիայի օրինակի։ Չէ՞ որ այնտեղ ողջ պետական համակարգում ընդամենը 23 ծառայողական մեքենա կա։ Ցավոք սրտի դուք ամբողջապես չեք հետևել հեղափոխությունից հետո եւ ազգային ժողովի ընտրություններից հետո տեղի ունեցած այդ համատեքստում տեղի ունեցած իրադարձություններին, վստահ եմ մի փոքր ցանկության դեպքում կարող եք ձեր համար պարզել, որ ազգային ժողովի հանձնաժողովների նախագահների տեղակալներ օրինակ այլևս չեն օգտվում ծառայողական մեքենաներից, ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալները այլևս չեն օգտվում ծառայողական մեքենաներից եւ այլն։ Ինչու ամբողջապես այսպես չի արված եւ օրինակ, ինչպես դուք եք նշում, միայն խոսնակի համար չի թողնված ծառայողական մեքենա։ Պետք է դիտարկել նաեւ հարց տարբեր նրբերանգներ ունի, մեծ հաշվով ապագայում պիտի այդպիսի մի իրավիճակի հասնենք, բայց պետք է նաեւ դիտարկել իշխանության ճյուղերի հավասար, այսպես ասած, հակակշռող մեխանիզմների համատեքստում պետք է այստեղ խոսենք կառավարության անդամների եւ այլն, որովհետեւ գուցե համարեք լուրջ, գուցե համարեք անլուրջ, այնուամենայնիվ падգամավորների եւ ընդհանրապես նախկինում էլ եւ այժմ էլ падգամավորների եւ տարբեր մեկնաբանների շրջանում կա կարծիք, որ այդպիսի բաները պետք է համամասնորեն արվեն օրենսդրում, գործադիրում, դատական իշխանությունում, որպեսզի թեկուզ նշանային հարթության վրա, բայց որևէ իշխանության ճյուղի հեղինակությունը մյուսի հաշվին չընկնի կամ չգերազանցի։ Կրկին կարող եք համարել լուրջ, կարող եք համարել անլուրջ։ Այլ հարց։ Ես արդեն ասեցի, որ մենք կրճատել ենք 11 հանձնաժողովների նախագահների տեղակալների եւ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի 3 տեղակալների ծառայողական մեքենաների, ինչը կարծում եմ իսկապես քիչ չի։ Պարգևաճարների մասին բազմիցս խոսել ենք, մի հատ էլ կանդրադառնամ այս հարցին, հուսով եմ սպառիչ այս անգամ կլինի ձեր համար, 580 միլիոն դրամ պարգևաճարի տեսքով տրվել է 132 падգամավորի 14 ամսվա համար եւ մի հատ էլ նրբերանգ կար։ Մեծ հաշվով սա այսպես շատ կոպիտ մաթեմատիկական հաշվարկով ամիսը 240,000-ի կարգի գումար էր, ես մի անգամ հաշվարկ արեցի, ինչը կարծում եմ մի անգամ էլ եմ ասել պարգևաճարների մասին, կարող ենք համարել հարկի, կարող ենք համարել անհարկի, այստեղ քաղաքական դիրքորոշման հարց է, մենք չենք թաքցրել մեր համոզմունքը եւ չենք վախեցել խոստովանել, որ մենք համարում ենք, որ սա արդարացված քայլ է։ Ես ինչի արեցի մաթեմատիկական հաշվարկը, որպեսզի ուղղակի
ցրենք այն թյուր մտորումները կամ կարծիքը կամ միտումնավոր կերպով շրջանառվող պատկերացումը այն մասին, որ ինչ որ մեծ միլիոնների մասին են խոսքը, հա։ Կոնկրետ ձեր պարգևավճարի չափ կապ է հրապարակի։ Համամասնորեն է 30%-ով համամասնորեն աշխատավարձի չափ, ինչպես սահմանված է օրենքով, այո։ Պարոն ջան, եւս մի հարց, այսօր օրակարգում չընդգրկվեց դիմակներ չգրելու համար նախատեսված տուգանքների բարձրացման մասին օրինագիծը, հնարավոր է, որ շտկումներ արվեն եւ բերվեն ազգային ժողով, թե առհասարակ հրաժարվել եք այդ նախագծից, հաշվի առնելով հանրային Կարծում եմ մեր ֆրակցիայի անդամները խոսեցին այս թեմայով եւ սպառիչ պատասխան տվեցին։ Հարցը քննարկվում է, վերջնական հստակեցում եւ վերջնական վստահություն գուցե չկար այս բան հանվել է շրջանառությունից։ Շատ հնարավոր է, որ որոշ շտկումներ արվեն կամ չարվեն եւ նախագիծը նորից շրջանառվի։ Ես ուզում եմ մի անգամ եւս այս հարցի ոչ թե տեխնիկական, այլ բովանդակային կողմին անդրադառնանք։ Սա ոչ թե կմահաճույք է, սա ոչ թե տուգանելու ցանկությունից դրդված քայլ է, սա ոչ թե բյուջեի եկամուտները ավելացնելու մտադրությամբ պայմանավորված քայլ է, այլ զուտ, որպեսզի այն քաղաքացիները, որոնք այնուամենայնիվ այդ գիտակցության բարձր աստիճանը չունեն հասկանալու, որ դիմակով փրկում են իրենց սիրելիների, իրենց դիմացիների կյանքը, կանխում են վարակի տարածում, ահա այս մարդիկ գոնե պատժամիջոցների մեծությունից դրդված այդ դիմակը այնուամենայնիվ կրեն։ Այսինքն 10,000 դրամը բավարար չէ բաց տարածքներում։ Ես չգիտեմ, դուք կարող եք մտածեք 50,000-ը բավարար լինի, մեկ այլ մարդ կարող է մտածի 500 դրամ։ Ես կրկնում եմ, որ 10-ը շատ է արդեն դուք եք։ Ժողովուրդ ջան, 10-ը շատ է, շատ լավ։ Շատ ու քիչը եկեք նայենք այս կոնտեքստում։ Մի վարքյան։ Ես խնդրում եմ, մի ընդհատեք ինձ։ Շատ ու քիչը որոշելիս պետքա սա մտածենք։ Բավարար է արդյոք քաղաքացիների կողմից դիմակներ կրելու աստիճանը։ Հիմա ես համոզված եմ, որ դուք չեք ասի այո։ Հետևաբար պետք է ինչ-որ բան անել այս ուղղությամբ։ Դուք նայում եք տուգանքի, այսինքն դրամական մեծության տեսանկյունից, որպես պետբյուջեի եկամուտ, այդպես որ լինի 10,000-ն էլ է շատ, գուցե 1,000-ն էլ է շատ դիմակրելու համար, 100-ն էլ է գուցե շատ, կարող ընդհանրապես պետք չի տուգանք։ Բայց եթե նայենք առողջապահության վարակի կանխարգելումը, տարածման կանխարգելումը նպաստելու տեսանկյունից գուցե 500,000 է պետք, որ մեկը ի վերջո որ մտածում է, որ հատկապես ավելի տարեցմեր բնակիչների շրջանում այսպիսի բան կա, չէ, որ դա ինձ չի կպնի, սուտ բաներ են եւ ահա այսպիսի մարդիկ գոնե մտածեն, որ լավ Ջանդամ, այլ հորդորները չեն ազդում, գոնե գումարային բանով սահմանափակվեց գա։ Ախր ակնհայտ է, ես չեմ հասկանում, ինչի է պետք է այս հարցը մանիպուլացնել։ Դուք իսկապես, երբ որ այդ հարցը տալիս եք հարգելի Լուսինե, մտածում եք, որ մենք դրանով ուզում ենք բյուջեի եկամուտները ավելացնել։ Իհարկե ոչ։ Պարոն Միրզոյան, նաև մյուս կողմից տեսնում ենք, որ կան անձինք, որոնք շարունակում են տուգանվել եւ դիմակ չկրել ամեն դեպքում։ Այսինքն ըստ դեսա կարող է զսպող։ Պետք է ուրեմն նոր կարգավորում մտցնել, որ երկրորդ անգամ մարդը նույն այդ դիմակ չկրելու համար տուգանվելիս գուցե կրկնակի է, երրորդ անգամ գուցե եռակի, չգիտեմ, բաներ են պետք մտածել, Ժողովուրդ ջան, մենք հիմա քաղաքական հարցեր ենք քննարկում, իսկ մարդիկ մահանում են վարակից։ Շնորհակալություն։